Բարձրարգելի օրանակիցներ, շատ կար փորձեմ ներկայացնել Իրաքի Հայաստան Ստեփանագերտում։ Ուրեմն հսկայական հերթեր են ացի արտադրամասերի դիմաց, բանկոմատներում նույնպես արդեն նկատվում է դրամի խնդիր։ Գրաննական պիտուկների պայուսակները դասագրքերը կապա սեպտեմբերի 1-ի անասին 10-10-ի հայերեն սկսվելու հետո, որոնք պետք է գան Հայաստանի Հանրապետությունից, երբ ճանապարհի փակլինելու պատճառով չեն կարողանում վերել, նույնպես արդեն խնդիր է հերթերում կամ բազմաթիվ աշակնացլինով խավակացիներ վառելիքի բացակայության պատճառով խնդիրներ կան աղբահանության հետ կապված իր բոլոր բացասական հետևանքներով։ Պոմպակայաններում անրաժեր դժվարել է բացակայության պատճառով խնդիրներն առաջանում նաև գրամատակարանային աշխարհ ցանցերում։ Իսկ բացակայում են հիգենայի եւ լվացքի համանախտեսված պարագաները։ Վառելիքի բացակայության պատճառով չնա աշխատում նաև խոթոձիշները, որոնք հոկեին տանում քաղաքի արտակին տես կապահովելու համար այդ ժանապարհի փակ լինելու հետևանքով ճանը առաքվում նաև մաշկի խնամքի բուժման նպատակով օգտագործվող եւ հակաալերգիկ դեղամիջոցները, էլեկտրականության անջատումների պատճառով արդեն սկսում են շարքից դուրս գալ բժշկական եւ կոսմետոլոգիական սարքավորումներ, վարելեկի բացակայության պատճառով գյուղերի սանջարեղենը չեն կարողանում հասցնել ստեփանագյարդը։ Ուզում եմ նաև խոսել այս բայդրության բայց ամեն ինչին դեմ պայքարի միջոցներից, ուրեմն քանի որ շտապօգնությունների աշխատանքը համանապակ և առելիքի բացակայության պատճառով Արցախի անվտանգության և զարգացման ճակատի կոմից ձերքեր ելել էլեկտրական ավտոմոբիլ, էլեկտրոմոբիլ, որը քաղաքացիների կա առողջապահական նպատակների համար է, այսինքն հիվների սանհիգիենի հիմաններին տեղափոխում են հիվանդանոց, նաև բոլորըս գիտենք, որ այս իրավիճակը կարող է զմերն մինչև զմերտ տեղել եւ զմերռանախապատրաստելու համար նույնպես ճակատի կոմը երկերականացում է ծրագիր, այսինքն 1000 հատ վառարանների պատրաստման ծրագիր այս բյուրոցի համ իրականացում։ Եվ ինչպես մենք տեսնում ենք Ադրբեջանն նաև հետևողականորեն ոչնչացնում է հայկական աշխատամշակութային ժառանգությունը, այդ ամենի նաև հակնդեմ հակադրությունը այդ ամենին կարելի ասել իրականացումը նաև ճակատիկ կոմից Հակոբ Պավյանի վերածնունդ ծրագիր, աշխատային պայքարի շրջանագներում հм եւ իրականում ասում եմ մի շարք ռազմավարական հայելեր, որոնց այս պայդրությամբ նպատակահարմար չի անդրադառնել, հաշվի առնելով նաեւ որ մեր Հոսսանցերին դեդում է հակառակորդը, ինչպես նաեւ ուզում եմ շատ կարճ տեղեկացնել, որ մեր ակտիվիստները փորձում են սեփական այսպես ջանկերով հացերը հացի արտադրamasելիս տեղափոխել խանութներ ցաննդի վաճառման կետեր, որբեսի փոքրինչ թե դեվացնեն հերթերը այս պայդրությամբ, դերևս այսքանը հավելյալ ինֆորմացիայի դեպքում տեղակ կպաեմ